Բացօթյա տարածքում դիմակ չկրելու իրավունքը վերաբերում է միայն սուր շնչառական քրոնիկ հիվանդություններ ունեցողներին, մինչև կառավարության նիստի օրակարգային հարցերին անցնելը, հիշեցրեց վարչապետը։ Երեկ ընդունված այս որոշումից հետո կարծիքները լսել, թե հիմա մարդիկ կսկսեն համատարած խուսափել պարետի սահմանած կանոնները պահպանել։ Չարաշահումներ չեն թույլատրվելու, արձանագրեց և Տիգրան Ավինյանին խնդրեց եւս մեկ անգամ ներկայացնել որոշման հետ կապված մանրամասները։ Այդպիսի հիվանդություններն են քրոնիկ շնչառական հիվանդությունները, աստման, թոքերի քրոնիկ աբստրուկտիվ հիվանդությունը, էմֆիզեման կամ բրոնխիտը, ծանր շնչառական անբավարարության առկայության դեպքում, ինչպես նաև երրորդ-չորրորդ ֆունկցիոնալ դասի քրոնիկ սրտային անբավարարություն ունեցող անձինք հանրային բաց տարածքներում կարող են չկրել դիմակ պայմանով, որ վերջիններս իրենց մոտ ունենան համապատասխան հիվանդության փաստը հաստատող բժշկական փաստաթղթեր, եւ այդ բժշկական փաստաթղթերի ձևաչափերը փոխանցվել են ոստիկանությանը, որպեսզի ոստիկանությունը հստակ իմանա, թե դա ինչ է իրենից ներկայացնում։ Բանավոր խոսքը հիմք չէ, բժշկի տված համապատասխան փաստաթուղթ չունենալու եւ դիմակ չդնելու դեպքում քաղաքացին կտուգանվի։ Անհրաժեշտության դեպքում հակահամաճարակային ավելի խիստ միջոցառումներ կկիրառվեն, ավելացրեց կառավարության ղեկավարը եւ հիշեցրեց, այս ամենի նպատակը ոչ թե մարդկանց տուգանել, այլ համաճարակը հաղթահարելը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կորոնավիրուսից մահանալու մատերիալ չէ։ Վերջին մեկ ամսվա ծանրաբեռնվածությունից հետո հիվանդանոցներում արդեն մի քանի օր է վիճակը թեթևացել է։ Լուրը լավն է, ասաց վարչապետը, բայց տատանվում էր առողջապահության նախարարին խնդրել, թե ոչ ներկայացնել դրական նորությունները։ Նման լուրերից, ասում է, մարդիկ սկսում են թուլացնել զգոնությունը։ Պարոն Թորոսյան, դուք երեկ ինձ ասել եք, որ նաև այսօր առավոտյան, որ այդ առումով փոփոխություն ունենք, կխնդրեի ներկայացնեք այդ տվյալները։ Մեր տրիաժ կենտրոն հայտնած և տանը սպասող քաղաքացի արդեն մի քանի օր է չունենք։ Բոլոր պատշաճ բուժօգնության կարիք ունեցող քաղաքացիներին այդ բուժօգնությունը մատուցվում է համապատասխան հաստատություններում։ Համաճարակային վիճակը, սակայն, երկրում շարունակում է կայուն, բայց ծանր մնալ։ Աշխարհում մեկ օրում կորոնավիրուսի նոր դեպքերը գերազանցել են 100,000-ը, և բազմաթիվ երկրներ, որոնք արդեն հայտարարել էին համաճարակը հաղթահարելու մասին, կրկին վերադառնում են պանդեմիայի ամենաակտիվ փուլ, հայտարարեց վարչապետը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը երեկ վերահաստատել է, վարակը կարող է նաև օդի միջոցով փոխանցվել։ Այս առումով էր հատկապես կարևորվում դիմակների կրումը, այդ թվում բաց տարածքներում։ Կորոնավիրուսը դեռ չի նահանջում, վիճակը շարունակում է անկանխատեսելի մնալ։ Այդ պատճառով առողջապահության ոլորտը կշարունակի ընդլայնել հիվանդանոցային հնարավորությունները։ Վերջին շրջանում մենք փաստորեն ծավալվեցինք Սպիտակում, Մարտունիում, առաջիկայում սպասում ենք վերակենդանացման նոր բաժանմունքների բացում Էրեբունի բժշկական կենտրոնում, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում։ Կովիդ վերակենդանացման բաժանմունք կբացվի նաև Միքայելյան վիրաբուժության կենտրոնում, թթվածնային կոնցենտրատով մահճակալների պաշարը 1488 է։ Քանի դեռ հայտնի չէ, թե կովիդն ինչ անակնկալներ կարող է մատուցել, բիզնեսին աջակցելու համար եւս մեկ որոշում է ուժի մեջ մտել։ Կառավարությունը տրանսֆորմացիայի է ենթարկել առաջին հակաճգնաժամային միջոցառումը։ Մինչև 250 միլիոն վարկային ռեսուրսները սուբսիդավորվում էին մինչև 1 տարի ժամանակահատվածի համար։ Մենք ուժի մեջ ենք մտցրել հետևյալ սահմանումը, եթե ձեռնարկությունը, եթե տնտեսավարողը 50 միլիոն դրամի չափով կանոնադրական կապիտալի համալրում է իրականացրել կամ կիրականացնի 20 թվականի ընթացքում, ապա նա ստանում է հավելյալ հնարավորություն սուբսիդավորվել 400 միլիոն դրամ համարժեք վարկի չափով, և արդեն իսկ 36 ամսվա ժամանակահատվածի համար։ Փոփոխություններ և լրացումներ են կատարվել նաև արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքում և վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում։ Արտակարգ դրության ժամանակ բուժօգնություն իրականացնող կազմակերպությունների կառավարումը կիրականացնի առողջապահության նախարարությունը։ Սահմանված մի շարք կարգերի խախտման և կարգավորումներին չհետևելու դեպքում ենթադրվում է վարչական իրավախախտումների մասին օրենսգրքով նախատեսված պատասխանատվություն նվազագույն աշխատավարձի 300 ապատիկից 500 ապատիկի չափով։ Ռուզաննա Վարդերեսյան, Լուրեր։